տարածա շրջանում BMW-ի պաշտոնական ներկայացուցիչ Euromotors ընկերության շնորհիվ 2023 թվականի արտադրության BMW iX-ը հասանելի է նաև Հայաստանում։ Էլեկտրական ու էկոլոգիապես մաքուր ապագայի ավտոմեքենան Euromotors ընկերության ցուցասրահում է։ Անգերազանցելի պրեմիում որակ ու շքեղություն, որտեղ համադրված են էլեկտրական շարժիչը, համակցված տեխնոլոգիաներն ու տպավորիչ դիզայնը։ BMW iX-ը ստեղծվել է մարդկանց էլեկտրական շարժունակությունն ապահովելու համար։ Սա բնապահպանական շարժում արտահայտող հեղաշրջող կոնցեպտ է։ Էլեկտրական մեքենաներ շատ կան, չինական, գերմանական եւ այլն։ BMW-ն չի ներկայացրել միայն էլեկտրական մեքենա։ Այս մեքենան eco-friend մեքենա է, այսինքն գենսալորդայի ընկեր, բարի մեքենա է։ Օրինակ համար իր նստարանները մեքենայի կառուցված են, պատրաստված են ցիտենիի, այսինքն զեյթունի դերևներից։ Մեքենան ունի հատուկ տեխնոլոգի, մինչև դարևերջ մենք խոստանում ենք Հայաստանի մեր բոլոր BMW-ի սիրահարներին, որ մոդելային դարբերակները բոլորը առանց սպասարության ունենալու ենք։ Որոշ ստանդարտներ կան, որոնք պետք է ապահովի Բարոն Զարուգյան իր միջազգային գաբերով առաջացնում է այս պրոցեսը, որպեսզի յադմի երկիրներ դժբախտաբար յադմի երկիրների հետ է պրոբլեմը։ Բարոն Զարուգյանը անում է ամեն ինչ, անգամ եւս ես շնորհակալություն պետք է ատնեմ Բարոն Զարուգյանին, որ իր գաբերով ինքը այս մեգը հաջողեցուց եւ հույսով ենք մյուսներն էլ ունենանք։ Երեկոյի ամենասպասված պահն է։ Տպավորիչ շոու ծրագրի ու հայկական հնչյունների ուղեկցությամբ տեղի է ունենում BMW iX-ի պաշտոնական շնորհանդեսը։ BMW iX-ի հնարավորություններն ավտոսիրահարներին ներկայացնելու համար Euromotors-ի հրավերով Մյունխենից Երևան է ժամանել BMW Group-ի տարածաշրջանային մենեջեր Սերգեյ Խուդոյանը։ Ասում է, Euromotors-ի հետ հաջող գործակցության շնորհիվ այս սպառողները հնարավորություն ունեն համաշխարհային ճանաչում ունեցող գերմանական BMW-ի ամենավերջին մոդելները ձեռք բերել հենց Հայաստանում։ Գագիկ Ծառուկյանի հետ մեր գործակցությունը 2016-ից է սկսվել, երբ Euromotors-ի սեփականատեր դարձավ։ Այս տարիների ընթացքում մենք հաջողություններ ենք ունեցել։ Մյունխենում շատ հպարտ ենք, որ Հայաստանում այսպիսի վստահելի գործընկեր ունենք։ Ինչ վերաբերվում է BMW iX-ին, կարող եմ ասել, որ այն իսկական նվեր է գեղեցիկ ու էկոլոգիապես մաքուրը գնահատող ավտոսիրողների համար։ Կարծում եմ, այն շատ դուր կգա հայ սպառողներին։ Հզորություն, նրբագեղություն եւ արագություն։ BMW iX-ի դիզայներական կոնցեպտի նախագծողները չեն հետևել սովորական մոտեցումներին եւ ստեղծել են նախագծման բոլորովին նոր լեզու։ Սա առաջատար ընկերության ամբողջությամբ էլեկտրական առաջին մոդելն է։ BMW-ի ավանդական վանդակաճաղերն այս մոդելում ուղղահայաց են ֆուտուրիստական դիզայնի արտահայտումը մեկտեղված առաջատար գծերով։ BMW iX-ն առաջարկում է լիցքավորման մի քանի տարբերակ։ Հնարավոր է լիցքավորել տանը եւ ճկուն շարժական արագ լիցքավորիչով։ Մեկ լիցքավորմամբ հնարավոր է վարել 500-ից 600 կիլոմետր։ Երկու տոննա քաշով եւ ավելի քան 500 ձիաուշ հզորությամբ սպորտային այս մեքենան 100 կիլոմետր ժամ արագություն է զարգացնում 4-ից 6 վայրկյանում։ Շնորհանդեսի մասնակիցները շտապում են րոպե առաջ տեսնել ու շոշափել արդեն հասանելի շքեղությունը։ BMW-ն վարում, արդեն վաղուց շատ, երևի մի 20 տարուց ավել։ Ես հետաքրված եմ այս տվյալ մոդելով, նույնիսկ դեռ ոչ պրեզենտացիան, հետաքրում է տեսքը, ինտերիերը, իհարկե, ինչ խոսք, որագույն մեթոդներով են։ Չափազանց գեղեցիկ է ու ճաշակով, բայց ես հուսամ, որ իրենք յուրաքանչյուր, այսինքն մարդ արդեն կնախընտրի այնուամենայնիվ էլեկտրական մեքենա, որովհետև եւ դա խնայողություն է, եւ դա մաքուր օդ է ապագայի մեր եւ մեր երեխաների համար։ Չափազանց էսթետ մեքենա է, այս այն մեքենան է, որտեղ նստում ես եւ
կարող ես բավականություն ստանալ անգամ շատ երկար ճանապարհ գնալիս։ Հետաքրքիր է, որ Հայաստանում արդեն ունենք AX-ը, ինձ թվում է մեզ ավելի պետք է շատ AX, ոչմեծ էլեկտրական մեքենաներ ունենան։ Հատկապես հենց դա ինձ դուր եկա, որ էլեկտրական է մեքենան, ու ինչքան գիտեմ հենց առաջինն է, չէ՞, BMW-ի առաջին մոդելն է։ Շատ հավանեցինք ներկայացնելը շոուն։ Հիմա հլ ավելի մոտիկից կմոտենամ, կծանոթանանք ինչ ինքը առավելություններ ունի, բայց առաջին հայացքից շատ շատ գեղեցիկ էր, այո, շատ տպավորված ենք։ Շատ եմ հավանել մեքենան, էլեկտրական մեքենաներից Tesla-ն էի նախընտրում, բայց սա տեսնելուց հետո արդեն առաջի նախընտրությունս է։ Ապագան գնում է էլեկտրոնային մեքենաներին ու գնալով զարգանում է այս ոլորտը, կարծում եմ BMW-ինը այս պահի դրությամբ լավագույններից է։ Երեկոյի ընթացքում ներկայացված են նաև Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Կարեն Աղամյանի «Կինը և մեքենան» խորագրով հավաքածուն, որն անցյալի, ներկայի ու ապագայի սինթեզ է։ Մարդկությունը միշտ հրճվել է կնոջ գեղեցկությամբ, հազարամյակներով, և հպարտացել է, որ այսպեսի գեղեցիկ ձի ունեմ, նժույգ։ Այսօր աշխարհը փոխվել է, կինը մնացել էր նույն երազանքը, գեղեցկության տիպաշ, ձիուն փոխարինել ավտոմեքենան։ Ինչ-որ այդ գաղափարն աստեղ բերեց ես մի սինտեզ, որով ստեղծվեց մի նոր կերպար։ Առաջի անգամ եմ փորձում նման բան անել, էկոլոգիայի իմաստով շատ կարևոր բան է, որ մեր երկրում, քաղաքում ավելի շատ լինեն էլեկտրոմոբիլները, քան ոչ թե բենզինային։ Դա պրոգրես է, ամբողջ աշխարհը գնում այդ ուղղությամբ։ Երանելի մեքենան բոլորի համար է, անկախ սեռից ու տարիքից, և այն կարելի է ձեռք բերել Հայաստանում BMW և Mini ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչ Euromotors ընկերության վաճառքի բաժնից։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Ռոբերտ Ֆրանգյան, Էպիկենտրոն։